Երկրի հյուսիսը ձեռնոց է նետում սահմանամերձ համայնքներում գործազրկությանն ու սահմանային կրակոցներին կողպի զորամասում սահմանամերձ համայնքների ղեկավարների հետ հանդիպմանը նախագահ հայտարարեց, որ երկրի իստեբլիշմենտը ձեռնամուխ է եղել ծառացած խնդիրների լուծմանը։ Մեր ամենահիմնական խնդիրներից մեկը մեր սահմանամերձ բնակավայրերում եղած պրոբլեմների լուծումն է, որովհետև այդ պրոբլեմներին գումարվում են մշտապես տեղի ունեցող ռադադարի խախտումները, որոնք մի կողմից լարվածություն են մտցնում, մյուս կողմից հավելյալ վնասներ են մեզ պատճառում, այսինքն հավելյալ աշխատանքի անհրաժեշտություն կա։ Մենք բավականաչափ արտոնություններ ենք տվել մեր սահմանամերձ համայնքներին։ Հենց այս հանդիպման ժամանակ նախագահը վստահեցրեց, որ կառավարությունը պատրաստ է տեղերում գործնական աշխատանքի, սակայն ինքնակառավարման մարմիններն էլ պետք է ակտիվ լինեն ու իրատես։ Տնտեսության գլխավոր ուղղություններից մեկը տեղեկատվական տեխնոլոգիաներն են։ Այս ոլորտը Հայաստանում զարգանում է երկրաչափական պրոգրեսիայով։ Հենց կողպում նախագահը մասնակցեց Թումոյի նոր կենտրոնի բացմանը։ Մինչև այս սահմանամերձ համայնքներին արդեն արտոնություն տրվել էր, հիմա դրանց արդյունքը հասկանալու ժամանակն է։ Արտոնությունների արտադրական արդյունքն արդեն շոշափելի է։ Ռուսական շուկայում բանվորական ձեռնոցների վաճառքի 60%-ն ապահովող ընկերության սեփականատերը, որ 2 տարի առաջ հիմնել էր Տավուշ տեքստիլը, պատրաստվում է հզորացնել կարողությունները, ներգրավելով նոր համայնքներ ու նոր աշխատակիցներ։ Գյուղացու գործիք ո՞րն է, հաց աշխատելու համար։ Որն է, հողն է, չէ՞, դե հող կրակի տակ է, բայց ինչով ապրեն մարդիկ։ Ընկերությունն անցած տարի թողարկել է 24 միլիոն զույգ ձեռնոց և արտահանել Ռուսաստան։ Այս պահին ընկերությունում աշխատում է սահմանամերձ համայնքների 274 բնակիչ, միջին աշխատավարձը 120 000 դրամ է։ Կրակոցների պատճառով հողը թողած գյուղացին կարճատև դասընթացներից հետո կանգնում է դասգահի դիմաց։ Ես նաև տնտեսուհի եմ, աշխատելում եմ երեխաներս պահել մեծացել։ Գյուղատնտեսական աշխատանքներով հող են մշակել, անասուն են պահել։ Ձեռնոցի գործարանը Տավուշի տնտեսական միակ պատասխանը չէ սահմանային կրակոցներին, ապագան միայն արտադրությունը չէ, այլ նաև տուրիզմը։ Ենոքավան համայնքում առաջիկա ամռանը կկառուցվի աշխարհի ամենաերկար զիպլայնը։ Աշխարհի ամենաերկար զիպլայնը անցնել է մոտավորապես այս սարերի ուղղությամբ դեպի ներքև գյուղի այս տակը։ Ենոքավանի նոր զիպլայնը, որ կլինի 2680 մետր, գրեթե 150 մետրով, կգերազանցի այս պահին աշխարհի ամենաերկարը համարվող սահմանագիծը, որը Մեքսիկայի լեռներում է։ Տնտեսական մուլտիպլիկատիվ էֆեկտով զարգացումը, երբ ամեն բնակիչ տնտեսական հետևանքը կարող է շոշափել, հատկապես կարևոր է Տավուշի համար, որտեղ ադրբեջանական բանակը կրակում է պարբերաբար։ Նրանք անվտանգության պահապան քաղաքացիներն են, որոնք զինվորի հետ կողք կողքի պահում են սահմանը։ Նախագահը սահմանապահ քաղաքացիների հետ շփվելուց բացի այցելեց նաև սահմանապահ զինվորականներին ու նրանց խրախուսեց նվերներով։ Զորափարյան, Արմեն Շահյան, ժամը լրատվական։